Fly One Armenia-ն ամրապնդում է Հայաստանի ավիացիոն անկախությունը՝ սեփականության իրավունքով ձեռք բերելով Airbus A321 օդանավ։ Այն Զվարթնոց միջազգային օդանավակայանում դիմավորեցին հունիսի 24-ին։ Ուրախությամբ ուզում եմ այսօր արձանագրեմ, որ մեր նավատորմը համալրվել է A321 տիպի Airbus օդանավով, որը թվով 5-րդն է մեր սեփական ինքնաթիռներից։ Fly One Armenia-ն շահագործում է թվով 9 ինքնաթիռներ։ Այս օդանավի համալրումը մեր նավատորմում մեզ օգնելու է մեր առաքելությունը ավելի հստակ իրականացնել, այն է ավիացիոն շուկայում գների կայունության ապահովումը, ինչպես նաև Հայաստանում ավիացիոն անկախության միջավայր ստեղծելը։ Միջոցառմանը ներկա էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը ընդգծեց. այսպիսի ձեռքբերումը կնպաստի դեպի Հայաստան և հակառակ ուղղությամբ զբոսաշրջիկների հոսքին։ Մեզ համար շատ կարևոր է առաջին հերթին այն, որ ընկերություն է զարգանում, որի սեփականատերերը հայեր են, որոնց շահերի կենտրոնը Հայաստանի Հանրապետությունում է, այսինքն այս առումով ինձ համար սա շատ առանցքային նշանակություն ունի։ Մինչ այս ընկերության ավիացիոն պարկը համալրվել էր ևս երկու նոր օդանավով՝ Airbus A320 և նոր սերնդի Airbus A320 Neo մոդելներով։ Անդրադառնալով պարկի մեծացմանը՝ նախարարը նշեց. Սա մեր երկրի անվտանգության համար նաև առանցքային կարևորություն ունեցող մի համակարգ և ոլորտ է, և բնականաբար ինչքան պարկը մեծ լինի, դա ուղիղ ազդելու է մեր երկրի տրանսպորտային, լոգիստիկ, օդային փոխադրումների անվտանգության ու անկախության մեծացման վրա։ Նոր Airbus A321-ը առանձնանում է վառելիքի ծախսի բարձր արդյունավետությամբ և թռիչքային ճկունությամբ։ Սրահը նախատեսված է 220 ուղևորների համար։ Նման օդանավ ունենալու կարևորությունը ընդգծեց նաև Airbus ընկերության ներկայացուցիչը։ Կարծում եմ, սա նաև Հայաստանի և Fly One Armenia ընկերության ռազմավարության մի մասն է, որովհետև այսպիսով դուք ավելի անկախ եք դառնում իրականացնելու թռիչքներ առանց մեր օգնության։ Այս համալրումը լիովին համապատասխանում է ավիաընկերության առաքելությանը՝ շարունակաբար ամրապնդել Հայաստանի Հանրապետության ավիացիոն անկախությունը, ապահովել ավիատոմսերի մատչելիությունը և խթանել երկրի զբոսաշրջության զարգացումը։ Fly One Armenia-ն Հայաստանի Հանրապետության առաջատար ավիափոխադրողն է։ 2021-ից ի վեր սպասարկել է ավելի քան 3 միլիոն ուղևորների։ Ընկերության նավատորմը համապատասխանում է Օդային տրանսպորտի միջազգային ասոցիացիայի և Եվրոպական ավիացիոն անվտանգության գործակալության չափանիշներին։